Մի առավոտ մոտենում եք ու ավտոն հրաժարում է բացվել, ու դուք պանիկայի մեջ մտածում եք, թե հսկա մարտկոցը մեռավ, հանգստացեք ու մի խաբվեք։ Մեղավորը մեծ մարտկոցը չի։ Ամենաշատ քաշողը այդ փոքր 12 վոլտանոց ակումուլյատորն է, որ նստում է, դռները խելագարվում են, էկրանները կախում են, իսկ անգրագետ սերվիսներում ձեզ կասեն, թե մեծն է փչացել, որ միլիոններ քաշեն։ Տարին մեկ անգամ ընդամենը ստուգեք այդ փոքրը ու մաքրեք կլեմաները։ Թուլացել է, անխնա փոխեք ու մի սպասեք, որ ճամփին մնաք։ Չթողնեք ձեզ հիմարի տեղ դնեն։ Ու հիմա ամենակարևորը։ Ավտոն գնում եք դուք, իսկ առաջին ամսվա վարձը մարում են իրենք։ Նման առաջարկ լսել էիք։ Միայն ապրիլի 10-ին, 11-ին եւ 12-ին գալիս եք Eldrive, վերցնում եք էլեկտրոմոբիլ, իսկ առաջին ամսվա փողը փակում են իրենք։ Սպասում են ձեզ Eldrive-ում։